Ողջույն, ես Արմինեն եմ, նե գլխավոր ինստրուկտոր տեխնոլոգը։ Այսօր ստանալու ենք հեքիաթային դիզայն նե սիրո տոների նվիրված հավաքածուից։ Մինչ հիմնային շերտի քսել ջրազրկում ենք եղունգներն պրեպով, այնուհետև քսում ենք տիտանիում հիմնային շերտը, որը հարթ հիմք է ստեղծում լաքապատման համար, սպասում ենք 60 վայրկյան։ Դիզայնը կատարելու համար օգտագործելու եմ գնդիկավոր գործիքը։ Քսում ենք մեկ շերտն է իմ աստղը երանգը, 60 վայրկյան սպասելուց հետո սկսում ենք գնդիկավոր գործիքի և փայլերի հետ աշխատանք։ Վերջին քայլում քսում ենք Fast Drive-երի շերտը հավելյալ պաշտպանության և փայլի համար։ Հույսով եմ այս հոլովակը ձեզ դուր եկավ, մեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով և կիսվեք թե ինչ դիզայն կուզենայիք տեսնել հաջորդ վիդեոդասին։